Թարգմանված բնօրինակից եւ արդեն գրախանութում Էրիխ Մարիա Ռեմարկի 3 ընկեր վեպը ընթերցասերների ձեռքին է։ Edit Print հրատարակչությունը ձեռք է բերել Ռեմարկի ստեղծագործությունները բնագրից թարգմանելու հեղինակային իրավունքը։ Որոշվել է նոր թարգմանություն անել, քանի որ եղածները հիմնականում ռուսերենից են թարգմանվել, ոչ բնագրից։ Սովետական տարիների այս մեր գրականության մեծ մասը համաշխարհային եղել է միջնորդավորված լեզվով։ Մոտավորապես 10-15% գիրքը կրճատված էր։ Այսինքն սա լրիվ գիրքն է թարգմանված, այսինքն ոչ մի կրճատում չկա։ Ստեղծագործությունը պատերազմի հետքը կրող երիտասարդների մասին է։ Փորձագետները պնդում են, որ Ռեմարկի այս վեպը բնագրից թարգմանելը բարդ է։ Վեպը գերմաներենից թարգմանած Վանուհի Բաղամյանը ևս որոշակի դժվարությունների հանդիպել է։ Թարգմանության ընթացքում կարելի ասել երկրորդ կյանք ապրեցի, այսինքն մեկը իմ կյանքը, մեկը Ռեմարկի կյանքը, որովհետև լիարժեք պետք է այդ զգացմունքները, որ նա է ունեցել, կրես քո մեջ։ Հրատարակչությունն այժմ աշխատում է Ռեմարկի հաղթական կամար վեպի թարգմանության վրա։ Միջև ամսվա վերջ սա նույնպես կհայտնվի գրախանութներում։ Գրիգոր Ավետիսյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։